Արցախի դեմ հրահրած պատերազմի հենց սկզբից Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիպ Էրդողանը անդադար փայլում է իր ագրեսիվ և ռազմատենչ ռետորաբանությամբ։ Ընդ որում նա խոսքը ուղում է ոչ միայն Հայաստանի Հանրապետության և Արցախի իշխանություններին, այլև Ռուսաստանի Դաշնությանը, Եվրամիության երկրներին, անգամ Ամերիկայի Միացյալ Նահանգներին։ Նրա ելույթներից ակնհայտ է մի բան, որ նա անգամ չի փորձում թաքցնել. Արցախի դեմ պատերազմում Ադրբեջանին հրահրողն ու աջակցողը հենց ինքն է։ Էրդողանը բացահայտորեն արհամարում է անգամ գերտերությունների դիրքորոշումը։ Դրա վառ վկայությունն են սկզբում Ռուսաստանի, ապա Ֆրանսիայի, երեկ էլ Ամերիկայի Միացյալ Նահանգների նախաձեռնացման իտար հրադադարի ռեժիմի կոպտագույն ոտնահարումները։ Էրդողանի վերջին հայտարարությունը, սակայն, գերազանցեց նախկին բոլոր դրսևորումները։ Նա հոխորտած, որ չի վախենում ամերիկյան պատժամիջոցներից, տեղի չի տա ամերիկյան սպառնալիքներին ու չի հրաժարվի ռուսական S-400 հոփ համակարգից։ ԱՄՆ իշխանություններին ուղված իր մեսիջում նա ասաց. «Մենք ցեղախումբ չենք, մենք Թուրքիան ենք»։ Միացյալ Նահանգներին ուղված սպառնագին խոսքին նախորդել և հաջորդել է նաև Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնի հասցեին արված ոչ կորեկտ արտահայտությունները։ Էրդողանը Մակրոնին անվանել էր իսլամաֆոբ, ողոքել, որ նա քնում զարթնում իր մասին է մտածում։ Սրանով չէր սահմանափակվել և ասել էր, որ Մակրոնը հոգեկան բուժման կարիք ունի և պետք է ուղեղը ստուգել տա։ Այս խոսքերից հետո Ֆրանսիան հետ է կանչել Անկարայի իր դեսպանի խորհրդակցությունների նպատակով։ Միաժամանակ Ֆրանսիայի արտգործնախարարություն է կանչվել Փարիզում Թուրքիայի դեսպանը։ Էրդողանի հոխորտանքները այսքանով չեն ավարտվում։ Թուրքիայի նախագահը հայտարարել է, թե իսլամաֆոբիայի պատճառով Եվրոպա մոտենում է իր վերջին։ Նա այսպես է արձագանքել Բեռլինում նամազի ժամանակ մզկիթի վրա իր խոսքով գերմանացի ոստիկանների հարցակմանը, հավելել, եթե Եվրոպան շուտապույտ չազատվի այս հիվանդությունից, իսլամաֆոբիայից, ապա այն կավերի Եվրոպան ներսից։ Մեղադրանքներից անմասն չմնաց նաև ԵԱՀԿ Մինսկի խումբը։ Էրդողանը համանախագահող երկրներ ԱՄՆ-ին, Ռուսաստանին և Ֆրանսիային մեղադրեց Հայաստանի Հանրապետությանը աջակցելու զենք մատակարարելու համար։ Այս մեղադրանքի հիմքով էլ Էրդողանը արդարացնում է իր անվերապահ աջակցությունը Ադրբեջանին և պնդում, որ եռանախագահները 30 տարի բանակցությունների հնարավորություն չեն տվել և Ադրբեջանին չեն վերադարձրել օկուպացված տարածքները։ Ռուսաստանի Դաշնության պարագայում Էրդողանը դեռ փորձում է բարեր ընտրել ու խուսափում է կտրուկ արտահայտություններից։ Միակ հոարկված ու անմիջական դիտողությունը Ռուսաստանին ուղված այն էր, թե Թուրքիան, ինչպես Ռուսաստանը, ոչ պակաս իրավունք ունի մասնակցելու Լեռնային Ղարաբաղի հակամարտության կարգավորման բանակցություններին։ Էրդողանը հիշեցրել է, որ երկու երկրներով շարունակում են աշխատել Սիրիայում և Լիբիայում ընթացող հակամարտությունների հարցում և ըստ այդմ միասին կկարողանան լուծում գտնել նաև Լեռնային Ղարաբաղի հակամարտության խնդրում։